Գերտներին եւ ուսուցիչներին ողջունում ենք ձեզ։ Համեցեք, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն։ Ազգաժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի աշակերտներ, մենք Սահմանական դատարանի դատավոր Սերդա Սաֆարյանի հետ կապված քննարկման ընթացքում իմ ելույթի հետ կապված ուզում եմ մենք ավելի ճիշտ հասկանանք, իհարկե չեմ մեկնաբանում, ուղղակի ուզում եմ ավելի ճիշտ գնահատենք։ Իմ ասածը հետևյալն է, որ եթե մենք գտնում ենք, որ ընդհանրապես տեխնիկական վրիպակ է, այսինքն կարող ենք մենք նույնպես որպես պատգամավորներ մեր հայտարարագիրը 10 օր ուշացնել, սա չի նշանակում, որ մենք պետք է դրա համար մանդատից զրկվենք։ Այս դույն իմաստով ի նկատի ունեմ, որ եթե նույնիսկ խախտում է եղել, եթե ձեր ասածն է, ես չեմ ուզում գնահատել, ճիշտ նշեցիք, որ իրավաբանները պետք է գնահատեն, բայց եթե դու ինձ դա կա, մեր համոզմունքը դրանից Սերդա Սաֆարյանի նկատմամբ չի փոխվում, իր արդարամիտ լինելը, իր երկար տարիներ մեր ժողովրդի կողքին գտնվելու փաստը, անվճարունակ քաղաքացիների կողքին կանգնելու առանց վճարվելու, այսինքն եթե մենք մտածում ենք, որ ինքը իր պահպանել է իր հնարավորությունը գումար աշխատելու համար, այդ դեպքում ժամանակին ինքը այդ գումարները կաշխատեր, անվճար չէր սպասարկի մեր հատկապես տնազրկած հայրենակիցների շահերը պաշտպանելու։ Հետևաբար ի նկատի ունեմ, այս վրիպակը չի կարող փոխել մեր կարծիքը Սերդա Սաֆարյան դատավորի անձի նկատմամբ, նրա քաղաքացիական կեցվածքի նկատմամբ։ Այս իմաստով ի նկատի ունեմ, որ եթե նույնիսկ ընդունենք Սահմանական դատարանը ընդունեց մեկ այլ որոշում, կասեցվեց, մեր համոզմունքը չի փոխվում իր նկատմամբ, սա ի նկատի ունեմ, հարգելի գործընկերներ, եւ ոչ ամենևին պարզ ֆիզիկական մեծամասնության փաստը, ինձ համար դա հարգի չի մեծամասնությամբ ճնշում գործադրել, ես կարծում եմ, որ որակյալ փոքրամասնությունը շատ կարևոր արժեք է մեր պետության զարգացման համար, մեր պետականության անհրաժեշտ նախադրյալներ եւ հիմքեր ստեղծելու զարգանալու ընթացք ապահովելու իմաստով։ Դրա համար ես, եթե ճիշտ չեք հասկացել, ներողություն եմ խնդրում, բայց իմ ասածը դա չի եղել, ցանկացել եմ ասել, որ մեր համոզմունքը Սերդա Սաֆարյանի նկատմամբ մնում է անբեկանելի, որն է արժանի է ՍԴ դատավոր լինելու։ Շնորհակալություն։ Գերամ Նազարյան, համեցեք։ Փաստաբանները դիմել էին ոչ միայն Հայաստան խմբակցությանը, այլ բոլոր երեք խմբակցություններին, եւ իմ մտածումը, իմ կարծիքը հետեւյալն էր, որ այս հարցը պետք է ներկայացներ հենց կառավարող ուժը ներկայացնող խմբակցությունը, որովհետեւ խնդիրը իսկապես սա է, եւ մեր մտածումը հետեւյալն է, դիմել են, առկա է 11 կամ 21 կամ 31 օրվա ինչ-որ խնդիր, որը պետք է պարզաբանվի սահմանադրական դատարանի կողմից, որ հետագայում, ասենք, ինչ-որ մի դատավոր սահմանադրական դատարանի հաշվի առնելով այս փորձը ուշադիր լինի, այսինքն սա մենք անում ենք այսօրվա ու հետոյի համար, եւ այստեղ մենք բացարձակ մտադրություն չունենք եւ չենք էլ ունեցել թիրախավորել ինչ-որ մեկի անձը, բացարձակ։ Ես օրինակ անկեղծ եմ ասում, եթե քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հետևյալ դիրքորոշումը որդեգրեր, դա հենց հոգուտ քաղաքացիական պայմանագրի կլիներ, եւ ես այստեղ կրկին անգամ հորդորում եմ, կոչ եմ անում միանալ մեր դիրքորոշմանը, այսինքն մենք հանդես չեն գալիս որպես դատավորներ, մենք ընդհանրապես առաջարկում ենք սահմանադրական դատարանին այս հարցին լուծում տալ եւ գնահատական տալ ընդհանրապես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Վագն Ալեքսանյան, համեցեք։ Ագրի գործընկերներ, ընդդիմադիր ֆրակցիայի ելույթների համար այլևս գրանցված պատգամավորներ չկան, հաջորդը կլինի ըստերտականության, պարոն Ալեքսանյանից հետո Արփինե Դավոյան, այնուհետև Վիգեն Խաչատրյան, այնուհետև Արուսակ Ջուլհակյան եւ կանցնենք եզրափակիչներին, համեցեք։ Շնորհակալություն, մեծ արգով փոխնախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի քաղաքացիներ, ես կփորձեմ ներկայացնել, թե ինչի մեջ են ներքաշել պարոն Մինասյան։ Ուրեմն, ինչպես գիտեք, մեր քաղաքական թիմը ընդունել էր Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենք։
Դրանից հետո անդիմադիր խմբակցությունները դիմել էին սահմանադրական դատարան, պահանջելով օրենքն ամբողջությամբ ճանաչել սահմանադրությանը հակասող։ Բայց այդ օրենքի գործունեության շրջանակներում, այս պահի դրությամբ, պահանջվում է համապատասխան անձանցից բռնագանձել 269 անշարժ գույք, 59 շարժական գույք, 62 միլիարդ ՀՀ դրամ, 59 ընկերություններում փայաբաժիններ, ընդհանուր թվով կլորացրած մոտավորապես այդ ամենը կազմում է այս պահի դրությամբ ընդամենը 150 միլիարդ դրամ, այսինքն հարյուրավոր միլիոնավոր դոլարներ։ Եվ այն ինչը որ տեղի է ունենում հիմա սահմանադրական դատարանի դատավորի նկատմամբ, այլ բան անվանել չի կարելի, քան պայքար, որը նախաձեռնել է ապօրինի գույքի պաշտպանության ճակատը, որովհետև կա Հայաստանում ձևավորված նման ճակատ, կա ձևավորված նման շարժում, և այն, այո, պետք է վերջապես ունենա իր անունը։ Այդ անունը ապօրինի գույքի պաշտպանության ճակատն է։ Եվ եզրափակելով ելույթս, ես որպես ազգային ժողովի պատգամավոր պահանջում եմ, որպեսզի ընդդիմադիր խմբակցություններից այն պատգամավորները, ովքեր անցնում են ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքով, հայտնեն շահերի բախման մասին և չմասնակցեն համապատասխան քվեարկությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արփինե Դավոյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, սիրելի երեխաներ, երեք հայտարությունների ժամին բազմաթիվ ելույթներ հնչեցին, որոնց չանցագանքեցինք, որովհետև մեր գործընկերները նաև շատ արագ հեռացան դահլիճից, ինչպես միշտ, և ցավում եմ, որ Տիկին Խամոյանը դահլիճում չէ, որովհետև իմ խոսքը իրեն է վերաբերվելու։ Երեք էստեղ Տիկին Խամոյանը խաղաղություն էր փնտրում, և խաղաղության փնտրտուքների մեջ էր, ասում էր, այդ խաղաղությունը որտեղ է, կապանում է, թե ջերմուկում է, և ասաց, որ ժամեր առաջ զինծառայող է գերեվարվել, և սկսեց պատմել, թե զինծառայողի գերեվարումը ինչ հետևանքներ ունի և դա ինչի հետևանքով է առաջացել, և երբ այսօր Տիկին Խամոյանը խոսում էր մոռացությունից, ամփոփությունից, ուզում եմ ասել, հիմա դա մոռացության թե ամփոփության արդյունք է, որ Պաշտպանության նախարարության տարածած հայտարարությունը, որում ասվում էր, որ զինծառայող է մոլորվել, դարձավ գերեվարում, թե ուղղակի չարամտություն էր, որ տենց ասենք մարդ է մոլորվել, ով կա այդտեղ, ովքեր են հետևում, կարող է պետք է մարդկանց նշան տալ, որ մենք այնտեղ մոլորված զինծառայող ունենք, որին պետք է գերեվարել, հա, կարանք տենց բան մտածենք, կամ այսօր, երբ Պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ զինծառայողը հայտնաբերվել է մոլորված, մեր հարգարժան գործընկերը կարող էր գալ այս ամբյոնից ելույթ ունենալ, ուղեր իր սխալը, ասել, ներողություն եմ խնդրում, որ ես երեկ ասել եմ, որ զինծառայող է գերեվարվել, զինծառայողը մոլորվել էր, դա ամփոփություն է, մոռացություն է, թե չարամտություն է։ Ես ուզում եմ հասկանալ այս խաղաղության դեմ մարշավը, ամբողջ օրը հաճույք ստանալը, որ օր ու գիշեր պատերազմ եք հրահրում, օր ու գիշեր զոհերի մասին խոսելը, զոհերի առաջ պետք է խոնարվել, ոչ թե գալ այս ամբիոնից շահարկել դամեք, և ընդհանրապես պետք է խոսել, այո, պետք է խոսել խաղաղությունից, և վերջացնում եմ, և ամեն ինչ անել խաղաղության հաստատման համար, ոչ թե գալ այստեղից պատերազմ հրահրել, և հետո զարմանալ, թե ինչու ենք ասում, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է 5-րդ շարասյուն։ Շնորհակալություն։ Վիգեն Խաչատրյան, համեցեք։ Հարգելի փոխոսնակ, հարգելի խորհրդարան, սիրելի ժողովուրդ, կարծում եմ պարզ դարձավ, ինչ է քննարկվում, ինչ նպատակով, ինչ ցանկություններով, ես այլևս դրան չեմ անդրադառնա, պարզապես ուզում եմ ասել, որ այս դահլիճում պետք է տեղի ունենա քաղաքական մրցակցություն, մեծամասնության, ընդդիմության և իհարկե խորհրդարանից դուրս գտնվող այլ քաղաքական ուժերը ևս այդ մրցակցությանը մասնակցում են, որովհետև հերթական ընտրություններում մեր հասարակությունը պետք է հնարավորություն ունենա ընտրություն կատարելու։
Ուզում եմ շեշտեմ, որ մենք մեկս մյուսի դատավորները չենք։ Այդ դատավորը մեր ժողովուրդն է, որը հերթական ընտրություններում իր վճիռը կկայացնի։ Բայց այստեղ պարոն Մինասյանը շատ հետաքրքիր մի լուր ավետեց մեր ժողովրդին, որը Ռոբերտ Քոչարյանը դեռ շատ անելիքներ ունի։ Մեր ժողովուրդը պետք է պատրաստվի հավանաբար դրան, եւ կարծում եմ անհամբեր սպասում այդ պահին, որ եւս մեկ անգամ ասի շնորհակալություն, այդ ծառայությունների կարիքը չունենք։ Եվ նաեւ պարոն Մինասյանը շեշտեց, որ Ռոբերտ Քոչարյանի օրոք տնտեսություն է զարգացել։ Ես լավ հիշում եմ, երբ որ Ռոբերտ Քոչարյանն ասացին, ի՞նչ է կարելի, որ ձեր օրոք տնտեսություն զարգացած, այսենց։ Էս ամես նմատուցվում էսօր շատ անելիքների մասով։ Հիմա ավարտեմ։ Մեր վարկանիշը, ձեր վարկանիշը բնական է, որ ընթացքում պիտի նվազի, որովհետև սպասելիքները հասարակության մեզանից ամբողջությամբ չեն արդարացվելու։ Մենք էլ են կարծիք ինչ ենք, որ փայլուն աշխատում ենք, ոչ մի բաստողում չունենք։ Մենք էլ ենք հետևում մեր վարկանիշի ընթացքին ու քայլեր ձեռնարկում, որ այն նվազելու փոխարեն բարձրանա։ Դուք էլ եք դրան ձգտում, բայց իմ շրջապատում ինձ հաճախ ասում են. Ինչ եք ուզում, ընդդիմություն չունեք, մի հատ մուրազա։ Ինձ ծիծաղելով են ասում դա։ Դուք ես քայլով հերթական անգամ ձեր վարկանիշի իջացնում եք, մերը բարձրացնում, էլ բանոգործ չունեք։ Հաջորդ ելույթի համար Արուսյակ Ջուլհակյան, համեցեք։ Տիկին Ջուլհակյանը որոշեց եզրափակիչից օգտվի, բայց հիմա չի ձեր եզրափակիչը, Տիկին Ջուլհակյան։ Այժմ Հայաստան խմբակցության անունից ձայնը տրվում է Սեյրան Օհանյանին, համեցեք։ Հարգելի հայրենակիցներ, պայմանավորված մեր կողմից կազմված դիմումի իրավական հիմքերի և փաստական հանգամանքների անխոցելիությամբ այսօր իշխանությունը իրեն բնորոշ գործելավոճով սկսում է շեղել մեր հանրությանը ներկայացված հարցերից, շեղել տարբեր ուղություններով։ Փոխանակ առաջ նայելու նորից հետ է նայում, չհասկանալով, որ այսօրվա ամբողջ պատասխանատվությունը օրինականության իր ձեռքին է գտնվում, անդրադառնալով տարբեր անձերի, չգիտեմ, ապօրինի գույքի բռնագանձման, ոչ մեկ ի տարբերություն շատ-շատերի չի խուսափում դատական գործընթացներից, քննություններից եւ այլն եւ այլն, եւ ոչ ոք իրավունք չունի որևիցե մեկի վիրավորելու, ընդ որում նաեւ մեր առաջնորդին, բոլորը գիտեն ով ինչ է արել։ Եվ մինչդեռ իշխանության այս վարքագիծը ուղղված է ներկայացված հարցի սահմանագրական դատաքննությանը խոչընդոտելուն։ Մենք չենք դատում եւ դատապարտում Սեդա Սաֆարյանին։ Պարզ լեզվով ասած, առաջարկում ենք խնդիրը դարձնել սահմանադրական դատարանի քննության առարկա։ Այն նույն դատարանի, որի անդամների մի զգալի մասին հենց դուք եք ընտրել։ Մենք ասում ենք, որ մեր հիմնավոր և փաստարկված կարծիքով Սեդա Սաֆարյանը խախտել է անհամատեղելիության պահանջները և առաջարկում ենք հարցի քննարկումը փոխանցել սահմանադրական դատարանին։ Ես չեմ հասկանում, ինչից եք մտահոգված։ Չէ՞ որ դա ձեր կողմից ձևավորված սահմանադրական դատարանն է, այն արդարադատություն պետք է իրականացնի, և հենց դատարանի խնդիրն է նաև մասնագիտական վերահսկողության նպատակը։ Ինչ ենք մենք ասում սույն նախագծով։ Ասում ենք, որ Սեդա Սաֆարյանը խախտում է թույլ տվել, հատուկ շեշտեմ, որ դրան դուք համաձայնում եք, բայց ասում, որ խախտումը ձևական է, տեխնիկական։ Մենք ասում ենք, որ ձեր կողմից օրենքներում կատարված փոփոխությունները հակասում են իրան, դրանք նույնպես համաձայնում եք, բայց չեք փորձում շտկել։ Հասկանալի է, չէ՞, հարգելի գործընկերներ, շատ դեպքերում թմկահարում եք, որ դուք դատարանների անկախության, կոռուպցիայի դեմ պայքարի առաջամարտիկ եք։ Հիմա հարցը խախտման մասին է, այդ խախտումը ուղարկենք սահմանադրական դատարան, թող սահմանադրական դատարան դրա վերաբերյալ եզրակացություն տա։ Ինչ ենք փորձում այսօր մանիպուլացնել։ Դրա համար Հայաստան Դաշինքը այսօր եւս մեկ անգամ կոչ է անում, որպեսզի կողմ քվեարկել, թող սահմանադրական դատարանը իրիսկ աշխատողին գնահատական տա, խախտում եղել է, թե չէ։ Շնորհակալություն։ Քաղաքացիական պայմանագիր պատգամավորական խմբակցության անունից ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանին, համեցեք։ Ազգային ժողովի հարգարժան փոխոստնակ, հարգելի գործընկերներ, ես նախ
մի անգամից նշեմ, որ քաղաքացական պայմանագիր խմբակցությունը չի մասնակցելու այս հարցի քվեարկությանը, քանի որ համարում ենք, որ հարցի քննարկում եւ քվեարկությունը ըստ էության լիագումար նիստերի դալիճում քննարկումից հետո անհրաժեշտ չի մեր մասնակցությունը, որովհետեւ լեգիտիմ չենք համարում ինքնին այն մեղադրանքները, որոնք հնչեցված են։ Ես կուզենամ պարզապես մի դրվագի վրա ևս ուշադրություն դարձնել եւ կրկնել, չնայած հարակի ձերկցող նշեց, որ տիկին Սեդա Սաֆարյանը սահմանված ժամկետում պետական եկամուտների կոմիտեին տեղեկացրել է իր, ուրեմն, որպես ձեռներեց գործունեության դադարեցման վերաբերյալ, դա նշանակում է, որ Սեդա Սաֆարյանը պետությանը պատշաճ կերպով իրազեկել է, որ այլևս դադարում է զբաղվել փաստաբանական ծառայություններով, հետևաբար չկրկնելու համար հարակի ձեկությունը, ցանկանում եմ եւս մեկ անգամ շեշտել, որ էական խախտում չկա եւ դրա հիմքով է, որ մենք չենք մասնակցելու այդ քվեարկությանը։ Եթե լիներ էական խախտում, մենք ինքներս շահագրգիր կլինեինք ընդհանցակարգերին հետևողական լինելու, եւ այս քննարկումը մեր մասնակցությունը ակտիվորեն քննարկման այն մասին է, որ մենք չենք ցանկանում որևէ բան կոչել եւ այլն։ Մենք մասնակցում ենք քննարկմանը, ներկայացնում ենք մեր փաստակները, բայց չենք մասնակցի քվեարկությանը։ Հիմա կարճ անդրադարձ մի դրվագի։ Գեղամ Մանուկյանը այստեղ ասաց, որ մենք ցանկանում ենք, որ սահմանադրական դատարանը լինի սահմանադրական դատարան։ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած Հայաստան խմբակցության Գեղամ Մանուկյանը։ Հիմա մի րոպե, 2000 հենց Ռոբերտ Քոչարյանի անունը տալիս եմ, այսա արվում եք, պարոն Մանուկյան, լավ։ 2003 թվական։ 2003 Մանուկյան, հանգիստ։ Պարոն Մանուկյան։ Լրություն դարձեք։ Անդարձեք, մի ալեկոծվեք։ Պարոն Մանուկյան, մի ալեկոծվեք եւ դալիճը մի լքեք։ Հանդարտ։ 2003 թվական։ Գեղծված նախագահական ընտրություններից հետո, Ռոբերտ Քոչարյանը զավթում է նախագահի աթոռը, սահմանադրական դատարանը կայացնում է որոշում, Եկինգյուրյան, լրություն դահլիճում։ Ձեզ նախազգուշացում։ Ժամանակին ես հետևում եմ, ձեզ նույնպես նախազգուշացում եւ խնդրում եմ այլևս չընդհատել ելույթը։ Համեցեք բանկոներ, հանդարտվեք։ 2003 թվական Ռոբերտ Քոչարյանը կեղծված ընտրությունների արդյունքում զավթում է նախագահի աթոռը, սահմանադրական դատարանը կայացնում է որոշում, որ քանի որ հասարակության մեջ խաթարված է վստահությունը, առաջարկում է 1 տարվա ընթացքում անցկացնել վստահության հանրաքվե, որպիսի վերականգնվի հասարակական համերաշխությունը։ Սահմանադրական դատարանի կայացրած այս որոշումը ոտնահարվում է եւ չի իրականացվում Ռոբերտ Քոչարյանի եւ իր իշխանության կողմից։ Եվ այսօր Ռոբերտ Քոչարյանի ընդդիմության ներկայացուցիչը ասում է ՍԴ սահմանադրական դատարանը պիտի լինի սահմանադրական դատարան։ Դուք որ տարիներ շարունակ ասպատակել եք սահմանադրական դատարանն ու սահմանադրականությունը, այսօր եկել եք սահմանադրական իրավունքի կանթեղն եք այստեղ բարձր պահում, վառ պահում։ Ցիցերոնի ոսկորները գերեզմանում շարժվում են այս ձեր բաներից, ուրեմն ելույթներից։ Մի քիչ զուսպ եղեք եւ ժուշկալ, հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ հանգիստ լսել զեկույցները, դուք էլ ունեիք հնարավորություն ելույթներով հանդես գալու։ Ասենք մարդկանց անունը տալուց չեմ պատկերացնում, ինչի է այդպես ալեկոսություն առաջանում։ Ահա մարդը էլ երկիրը ղեկավարել է 10 տարի, հնարավոր է անունը տան միամիտ։ Չէ, Հարի Պոտերի ֆիլմն եմ հիշում, հայտնի, որտեղ ասում են մարդու անունը չի կարելի տալ։ Խնդրում եմ, մի բան արեք, էլի։ Տիկին Ջուլակյան, դուք ուզում եք, սանկցիոն եք, հիմա եզրափակիչ ելույթների ժամանակն է, հնարավորություն ունեն Տիկին Ջուլակյանը եւ Արծվիկ Մինասյանը։ Խնդրեմ, Տիկին Ջուլակյան։ Երեխեք, հետաքրքիր է անցնում։ Հայկական գործընկերներ,
Հանգելի պարոն Օհանյան, ես շատ եմ ցավում, բայց ձեր փաստարկները ցավոք անխոցելի չեն։ Իսկապես, ես շատ կուզեի, որ դրանք լինեին անխոցելի, եւ մենք գոնե մի փոքր ջանք կործադրեինք դրանք խոցելու համար, բայց այդպես չի, ցավոք։ Դուք ասում եք, որ մենք ասում ենք, թե իբր խախտումը տեխնիկական է։ Ես կրկին ցավում եմ ձեզ այս դառը ճշմարտությունը ասելու համար, բայց դա մենք չենք ասում, դա դուք եք ասում, պարզապես այլ բարերով, դուք ինքներդ ձեր դիմումի մեջ, նախագծի մեջ գրել եք, որ այն դեպքում, եթե արկա լիներ պետական եկամուտների կոմիտե ներկայացված հայտարարություն առ այն, որ անձը, որը հաշվառված է որպես անհատ ձեռնարկատեր, այլևս դադարեցնում է իր գործունեությունը որպես հարկ վճարող եւ որպես անհատ ձեռնարկատեր, միայն այդ դեպքում մենք կարող ենք խոսել, որ ձեռնարկատիրությամբ զբաղվելու փաստ չի արձանագրված։ Սա դուք եք ասել, այսինքն հենց ձեր խոսքերն են, որ այդ խախտումը տեխնիկական է։ Միայն վերջում, պարոն Նազարյան, անդրադառնամ ձեր խոսքին, որ ասում եք, եկեք դիմենք, որ այսուհետ դատավորները եւ այլ պաշտոնյաները, որոնք կաշկանդված են օրենքի այս պահանջով, իմանան, որ իրենք պետք է լինեն ուշադիր։ Ես կարծում եմ, որ այս քննարկման փաստը ինքնին այլևս զգոնության կոչ է եւ զգոնության կանչ է բոլոր պաշտոնյաներին, որ այսուհետ իրենք լինեն այո ուշադիր եւ պահպանեն այդ թվում եւ տարածի մեկնաբանությունները օրենքի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ջուրակյան։ Նաև ժամանակին հետևելու համար Արծվիկ Մինասյան, համեցեք եզրափակիչ ելույթի համար։ Նախ ուզում եմ շնորհակալություն իսկապես հայտնել փաստաբաներ Արսեն Բաբայանին եւ Սոս Հակոբյանին այս մասնագիտական վերլուծությունը մեզ տրամադրելու, բոլոր այն հրապարակումների հեղինակներին, ովքեր որ էմոցիաները թողած մի կողմ փաստերի վրա հիմնված տեղեկատվություն էին հրապարակում, անկախ նրանից Սետա Սաֆարյանի կողմնակիցներն էին, թե հակառակը, որովհետև հստակ արձանագրվեց մեկ բան, և դալիճում էլ դա հաստատվեց, բոլորն ընդունում են խախտման փաստի առկայությունը։ Այլ բան, որ քաղաքական մեծամասնությունը այս ամենը ներկայացնում է տարբեր դրսևորումներով, ամփոփություն, ժամանակի հնարավոր չհետևել, տեխնիկական պատճառ, նորմալ է, դա ընկալելի է, բայց չի կարելի ուղղակի օրինականությունը ոտնատակ տալ, դա երկակի ստանդարտի կիրառում է նշանակում։ Եթե օրինակ դատավոր Խանդարյանի պարագայում կիրառվել է համանման կարգավորում, ուրեմն այս դեպքում էլ պետք է կիրառվի։ Չի կարող այնքանով որքանով որ Սեդա Սաֆարյանը ձեր սիրելին է, ուրեմն չպետք է կիրառվի։ Դա հենց նշանակում է օրենքը ծառայեցնել անձին, այլ ոչ թե օրենքը ծառայեցնել հանրությանը, հասարակական շահին։ Որը կլներ Տիկին Սեդա Սաֆարյանի օրինաչափ վարկագիծը։ Ուրեմն, եթե Տիկին Սեդա Սաֆարյանը դեկտեմբերի 16-ին, հա, օրինակ դիմեր պետական ռեգիստր եւ պետական հաշվառումից հանելու դիմում տար, օրենքի համաձայն հենց այդ նույն օրն էլ համարվում է հաշվառումից դուրս եկած։ Հարկային օրենսգրքի 298 հոդվացի համաձայն, Տիկին Ջուլակյան, շատ հստակ կանոնակարգված է երկու պետական մարմինների աշխատանքը։ Եվ միանգամից դատարեցումն էլ կլներ, հարկային պարտավորություններն էլ կավարտվեին եւ այլն։ Եվ այդ տեսակետ ես խնդրում եմ ուղղակի ամփոփում եմ։ Կարճ խնդրում եմ, էլի։ Ես օրինաչափ վարկագիծն եմ նկարագրում, որպեսզի նաեւ քաղաքական մեծամասնությունն էլ ընկալի, թե ինչի մասն ենք մենք ասում։ Ինչ վերաբերում է փաստաբանական գործունեությանը, ես չեմ ուզում անդրադառնալ այն հարցին, թե ի վերջո ինչ դա Տիկին Սեդա Սաֆարյանի խղճին է։ Ինչ կանով է ինքը կարողացել սեպտեմբերի 15-ից հետո իր վստահորդների, իրավունքների պաշտպանության համար նոր փաստաբաներ ներգրավել, այդ ծառայությունները բարեխիղճ տար, դա ես չեմ ուզում անդրադառնալ այս հատվածին։ Ամփոփելով խոսքս արձանագրեմ, որ քաղաքացիական պայմանագրի կողմից քվեարկությանը չմասնակցելը բացահայտում է ևս մեկ կարևոր հանգամանք։ Մտածում եմ, որ կան պատգամավորներ ամենայն հավանականությամբ, որոնք կողմ կարող էին քվեարկել այս որոշմանը, բայց այնուամենայնիվ դուք կարող եք տենց մտածել, բայց ես իրավունք ունեմ այդ ձևով
եզրակացնելու։ Այնուամենայնիվ շատ հստակ արձանագրում ենք մեկ բան, Հայաստան խմբակցությունը ընթացք է տվել նաև ձեզ ուղղված դիմումին եւ ներկայացրել ենք այս որոշման նախագիծը մեկ նպատակ ունենալով. Ապահովել երկրում օրինականությունը, մասնակցել եւ նպաստել օրինականության հաստատմանը։ Մնացածը ձեր խղճին եւ համոզմունքներին եւ մեր ընտրողների գնահատականին։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այժմ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 100-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն Սահմանադրական դատարանի դատավորի լիազորությունների դատարացման հարցով Սահմանադրական դատարան կարող է դիմել ազգային ժողովի գաղտնի քվեարկության պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով ընդունված որոշմամբ։ Ձայնը տրվում է հաշվի չհանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին քվեարկության կարգը, տեղը և ժամը ներկայացնելու համար։ Համեցեք, պարոն Բաբայան։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխոսնակ, հարգելի գործընկերներ, Սահմանադրական դատարանի դատավոր Սեդա Սաֆարյանի լիազորությունների դատարացնելու հարցով Սահմանադրական դատարան դիմելու մասին քվեարկությունը կանցկացվի հիմա 12:35 կսկսվի եւ կտևի կես ժամ, մինչեւ 13:05 րոպե։ Քվեաթերթիկ ունի հետեւյալ տեսքը՝ դատարան դիմելու մասին քվեաթերթիկ կողմեմ դեմեմ համապատասխան նշուններով վանդակներով կրկնում եմ քվեարկությունը կսկսի մի քանի րոպեից անց 35 12:00 եւ կես ժամ տևողությամբ շնորհակալություն Շնորհակալություն պարոն Բաբայան Հարգելի գործընկերներ մենք այժմ նիստը կավարտվի եւ կսկսի քվեարկությունը խնդրում եմ հետևել կոչնակին որպեսզի հնարավորություն ունենանք պարոն Բաբայանին լսելու եւ ամփոփելու քվեարկության արդյունքները շնորհակալություն եւ կհանդիպենք կոչնակի հնչելուց հետո այսօր նաեւ երեկոյան ունենք կառավարության հետ հարց ու պատասխան այդ իսկ պատճառով խնդրում եմ շենքը լքելու դեպքում վերադառնալ հարց ու պատասխանի ժամին շնորհակալություն